Սյունիքի մարզի սոցիալ-տնտեսական իրավիճակը գնահատվել է բավարար դրական շեղումով։ Այսօր այս մասին ասաց ազգային վիճակագրական ծառայության աշխատակազմի Սյունիքի մարզային գործակալության պետ Վլադիմիր Գրիգորյանը եւ ավելացրեց. «Համենայն դեպս թվերն այդ են վկայում»։ Առաջնահերթությունը տալով մարզի տնտեսության գերակա ճյուղերի արդյունաբերությանը Վլադիմիր Գրիգորյանն ասաց, որ ոլորտում 2014 թվականի համեմատ աճը արձանագրվել 13.9%-ով։ Մարզում ունեցել ենք արտնաբերության ոլորտում 2015 թվականի արդյունքները 2014 թվականի համեմատ ունեցել ենք համադրելի գներով համեմատությունը մեզ մոտ մենք ունենք և ընթացիկ գներ և համադրելի գներ, որպեսի որևէ տարեթի նախորդ տարեթվի հետ մենք համեմատ ենք, պետք է բերում է մեթոդաբանության համադրելիության դաշտ, համադրելի գներով մենք ունենք 113.9%-ով ֆիզիկական ծավալի ինդեքս, այսինքն 13.9%-ով 2015 թվականի մեր արտնաբերության ոլորտում ստեղծված արտադրանքի ծավալը գերազանցել է 14 թվականի մակարդակը, որը ձեռք է բերվել հանքագործական արտնաբերության ձեր կողմից, նշվեց հանքագործական արտնաբերության ոլորտի կազմակերպությունների կողմից 14.8%-ական աճ։ Էլեկտրոէներգիայի արտադրության առումով ևս Սյունիքը առաջատարների թվում է։ Երկրորդ կարևոր մարզում գերակշիռ մաս կազմող հանքագործական արտադրությունից հետո էլեկտրոէներգիայի արտադրությունն է։ Մենք մարզում ունենք գործող 50 հիդրոէլեկտրակայաններ և հիդրոէլեկտրակայանների կողմից թողարկած արտադրանքի 25% աճ նախորդ տարվա համեմատ, հետևաբար մարզի 13.9%-ով աճը ձեռք է բերվել հանքագործական արտնաբերության և էլեկտրոէներգիայի արտադրության ծավալների աճի շնորհիվ։ Ինչ վերաբերում է գյուղատնտեսությանը, ապա թվերը խոսուն են նաև այստեղ, ծաղկում է ապրում և բուսաբուծությունը և անասնապահությունը։ Հունվարի 1-ի դրությամբ համատարած հաշվառման նախնական տվյալներ առկա է 63,300 գլուխ խոշոր եղջերավոր, 29,600 գլուխ կող, 13,700 գլուխ խոզ, 132,800 գլուխ մանր եղջերավոր համասուններ և 196,100 թռչուն։ Արտադրվել է 67,631 տոննա հացահատիկ և հատիկահանդեղեն, 33,084 տոննա կարտոֆիլ, 18,060 տոննա բանջարեղեն, 8 տոննա բոստանային, 15,265 տոննա պտուղ և հատապտուղ, 1,209 տոննա խաղող, կուտակվել է 128,684 տոննա խոտ և 27,173 տոննա ծղոտ։ Գյուղմթերքների իրացում կատարվել է տեղում և արտահանվել է նաև հանրապետության այլ շրջաններ։ Իրացվել է 17,700 տոննա անասուն և թրջուն, արտադրվել է 74,000 տոննա կաթ և 42,700,000 հատ ձու։ Դա անասնապահական մթերքների արտադրության գծով։ Ընդհանուր 2015 թվականի ընթացքում և անասնապահական մթերքների և բուսաբուծական արտադրանքի արժեքային արտահայտությամբ Սյունիքի մարզում գյուղատնտեսության համախառն արտադրանք կազմել է 68,900,000,000 դրամ, նշված գումարի գյուղատնտեսական մթերքներ են արտադրվել Սյունիքի մարզում։ Առևտրի և բեռնափոխադրումների մասին խոսելիս գործակալության պետը նշեց, որ վիճակագրական վերլուծության 2015 թվականի արդյունքները գերազանցել են բոլոր սպասելիքները, վերջին տարիներին նման ցուցանիշ չի գրանցվել։ Ընդհանուր օգտագործման ավտոմբիլային տրանսպորտի բեռնափոխադրումների ծավալը կազմել է 1,217,700,000 տոննա, որը կազմում է Հայաստանի Հանրապետության ամբողջ բեռնափոխադրումների 24.2%-ը։ Մենք ունենք նաև ուղևորափոխադրումների ցուցանիշ, ուրեմն ընդհանուր օգտագործման ավտոմբիլային տրանսպորտի ուղևորափոխադրումների ծավալը կազմել է 4,380,400 մարդ 2015 թվականի ընթացքում։ Ասենք ես ինքս, որ նայում եմ, ասենք Սյունիքի մարզում նման ցուցանիշ, բայց դա յուրաքանչյուր օրվա և ներմարզային և միջմարզային այդ բոլոր փոխադրումների տեղեկատվությունն է հավաքագրված։ Այստեղ Հայաստանի Հանրապետությունում իրականացված ուղևորափոխադրումների ընդհանուր ծավալի 2.4%-ն է
կազմում։ 415 մանրածախ առետրի օբյեկտներից մենք ստանում ենք տեղեկատվություն, որի մեջ մտնում են խանութներ, սպառողական ապրանքների շուկաներ, կրպակներ, բենզագազալցակայաններ, որոնցից ստացած հաշվետվությունների հիման վրա ընթացիկ գներով ապրանքաշրջանառություն կազմել է 16,101,700,000 դրամ։ Հայաստանի Հանրապետության մանրածախ առևտրի ընդհանուր շրջանառության 1.2%-ը։ Ունենք նաև ցուցանիշ միջին հաշվով 1 բնակչին ընկնող ապրանքաշրջանառության առևտրի շրջանառության գումարը կազմել է 115,094 դրամ 1 բնակչին, այսինքն առևտրի ապրանքաշրջանության ծավալը բաժանած Սյունիքի մարզի բնակչության թվի վրա։ Միգրացիոն շարժի վերաբերյալ տեղեկատվություն մարզային գործակալությունը չի ստանում։ Փոխարենը ներկայացրեց քաղաքացիական կացության ակտերի գրանցման մարզային կառույցների ցուցանիշները։ Հունվարի 1-ի դրությամբ Սյունիքի մարզի մշտական բնակության թվականակը կազմել է 139,600 մարդ, որից 94,100-ը քաղաքային բնակություն և 45,500 գյուղական բնակություն։ 2015 թվականի ընթացքում արձանագրվել է 1424 ծնված, այդտեղ մերելածինները հանված են, այսօր կենդանի ծնվածների մասին է խոսքը, և 1277 մահացության դեպքեր, բնական հավելաճը կազմել է 147 մարդ։ 2015 թվականին Սյունիքի մարզում գրանցվել է ամուսնության 690 դեպք և ամուսնալուծության 146 դեպք։ Ընդ որում ամուսնության 690 դեպքը նախորդ տարվանի մոտ պակաս է նվազել 8.2%-ով, և ուրախալի է, որ նաև ամուսնալուծություններն են նվազել 13.1%-ով։ Իդեպ Վայոց ձորից հետո Սյունիքը երկրորդն է բնակչության թվով ամենանոսր բնակեցված մարզը և առաջիններից մեկը գործազրկության բարձր մակարդակով։ 31 մարդ է կազմում բնակչության խտությունը Սյունիքի մարզում։ 2015 թվականի դեկտեմբերի վերջի դրությամբ Սյունիքի մարզի գործազուրկների թիվը կազմել է 4625 մարդ գործազուրկ, Կապանում 1501, Գորիսում 1845, Սիսյանում 938 և Մեղրիում 341 գործազուրկներ, գրանցված պետական գործակալության տարածքային ստորաբաժանումներում գրանցված գործազուրկների թվականակը 15 թվականի դեկտեմբերի վերջի դրությամբ։ Գործակալությունը զբաղվում է նաև մարզկենտրոնում սպառողական ապրանքների գնային քաղաքականության վերլուծությամբ, ինչի մասին տեղեկատվություն գործակալության պետը խոստացավ տրամադրել առաջիկայում։ Երկու 2015-2016 ուսումնական տարում Կապանի արվեստի պետական քոլեջը ընդունվել 18 դիմորդ, որից միայն 16-ը դիզայն բաժնում։ Քոլեջում սակայն գործում են 11 բաժիններ, որոնցից շատերը տարիներ շարունակ դիմորդ չեն ունեցել։ Պատճառները տարբեր են, լուսման ուղիները նույնպես, բայց այն, որ ընդունելությունը ուսումնական հաստատության համար գերակա խնդիր է, անհերքելի իրողություն է։ Հիմնական գերխնդիրը այսօր մենք կարողանանք համապատասխան ճիշտ ընդունելություն անենք և համապատասխան բաժիներ ունենք ուսանողների թիվ ավելացնենք։ Պետք է նշեմ, որ քոլեջը ֆինանսավորում է ուսանողների թվի վրա, և այսօր ուսանողների թվից է կախված քոլեջի ֆինանսավորումը։ Նախորդ ուսումնական տարում քոլեջի շրջանավարտները 21-ն էին, այս տարի 24 ուսանող է սովորում ավարտական կուրսերում։ Քոլեջի տնօրեն Վարդան Քոչարյանն արդեն իսկ մշակում է ծրագրեր ընդունելությունն արդյունավետ կազմակերպելու համար։ Արդեն որոշակի ինֆորմացիա է տիրապետում ենք, ես ինձ համար ուղղակի ասում եմ պոտենցիալ դիմորդներ, արդեն կան մարդիկ, կան աշակերտներ, կան ցանկացող ուսում շարունակող, ասենք ուսանողներ, աշակերտներ, ովքեր ուզում են ուսում շարունակեն քոլեջում, մոտավորապես մի 10 հոգի կան, և եղանակներ ես ծրության պայմաններից ելնելով, մի քիչ եղանակներ տականան, և կայցել ենք Քաջարան, կայցել ենք Մեղրի, Ագարակ, մեր մշակութային օջախների, տնօրենների հետ արդեն կա պայմանավորվածություն, որ իրենք էլ մեզ ավելի մոտիկից կարողանան ծանոթացնել աշակերտներին, ովքեր ունակություններ ունեն
եւ նաեւ ցանկություն ուսումը շարունակելու։ Մենք նաեւ իրենց այդ համատեղ աշխատանքի արդյունքում պետք է կարողանանք նաեւ այս գերակա խնդիրը լուծենք։ Արվեստի քոլեջի 94 ուսանողից 92-ը սովորում են անվճար հիմունքներով։ Երկուսը վճարովի, որոնք վերականգնվել են ուղղակի։ Կառույցը այլ խնդիրներ էլ ունի, ու չնայած ձմեռը գրեթե ավարտվում է, բայց տեղին է հերթական անգամ բարձրաձայնել հաստատությունում ջեռուցման համակարգի բացակայության մասին։ Այսօր գերակա խնդիրը ջեռուցումն է։ Արդեն վաղուց մոռացված փեչոլը տակացվում ստեղ հոսանքով, էլեկտրական։ Կարծում եմ արդեն ժամանակն է, որ միջ նորմալ պայմաններում ես դասախոսները եւ ուսանողները աշխատեն։ Քոլեջը հնարավորություն չունի, որ ինքնուրույն անի։ Ամեն դեպքում ֆինանսավորում պետք է ջեռուցման համար։ Ջեռուցումը գերակա խնդիր է նաեւ։ Վարդան Քոչարյանը եւս մեկ մտավախություն ունի։ Այսօր երաշտական դպրոցները, մշակութային ուջախները ավարտում են, համարյա քիչ կա շարունակող։ Մենք այսօր դա արձանագրել ենք մեր մոտ, որ քիչ կարդան։ Ես մտածում եմ, որ մի քանի տարի հետո արդեն մենք երաշտական բաժիններում արդեն մասնակետի խնդիր պիտի ունենանք։ Այ հիմա կարելի է աշխատանքը ճիշտ կազմակերպել եւ տեղեկացնենք հանրությանը, որ մենք մոտակա ժամանակներում երևի թե կունենանք երաշտական մասնագետների լուրջ խնդիր։ Այ իրենք կարող են իրենց երեխաներին երաշտական դպրոցներ, երաշտական բաժներ, նաև շարունակություն ու բարձրագույն ուսումնական հաստատություններ, եթե տանեն, հաստատ աշխատանք կունենան էլ ստեղ աշխատելու, ստեղ կամ մշակութային ոճակներում կամ դպրոցներում։ Սերտ համագործակցում ենք տարածաշրջանում գործող երաժշտական ու արվեստի դպրոցների հետ, ասում է տնորենը։ Քաղաքի բոլոր դպրոցներին ծանոթ եմ, ես ինքս էլ համակարգում աշխատել եմ։ Նորմալ փոխհարաբերություն է և աշխատանքային և անձնական, և կարծում եմ, որ իրանք էլ պիտի օգնեն, որովհետև այսօր քոլեջը քաղաքինն է, քոլեջը մարզինն է, քոլեջի լավագույն ուսանողները այսօր չեմ թաքցնում, ասեմ, որ Կապանի TV2 երաժշտական դպրոցից եկած ուսանողներ ունենք ստեղ։ Սուր Պետրոսյան Մերին Կապանի TV2 երաժշտական դպրոցն է ավարտել, Լիան Գրիգորյան Կապանի TV2 երաժշտական դպրոցն է ավարտել, Արկադին Անդրեսյան Կապանի TV2 երաժշտական դպրոցն է ավարտել։ Ես տալիս եմ այն ուսանողների անունները, ովքեր ասենք նախորդ տարիներին և երաժշտական դպրոցում են արդյունք ցույց տվել, և ինչու՞ չէ, նաև նախորդ տարին այստեղ քոլեջում են արդյունք ցույց տվել, և Մերին, և Արկադիկը, և Լիան։ Կան, գալիս են, բայց հոսքը այդքան շատ չէ։ Ինչևէ, Վարդան Քոչարյանը վստահ է, ուսանողների թվի ավելացումը կլուծի իրենց բոլոր խնդիրները։